Տավուշի մարզի կողմ բնակավայրը շուտով կունենա ժամանակակից բազմաֆունկցիոնալ մարզասրահ։ Նախաձեռնությունն ուղղված է երիտասարդների ֆիզիկական ակտիվության խթանմանը։ Ծրագրի մեկնարկը տրվեց քառակողմ հուշագրի ստորագրմամբ։ Նախագիծն իրականացվում է լիդեր մեթոդաբանությամբ, մի համակարգ, որը հնարավորություն է տալիս համայնքներին ինքնուրույն ձևակերպել իրենց առաջնահերթությունները եւ առաջարկել ծրագրեր հիմնված իրական կարիքների վրա։ Սա հենց այդ դեպքն է։ Մարզասրահը ծառայելու է երիտասարդներին, կանանց եւ խոցելի խմբերին։ Բազմաշահառու հարթակ է ստեղծվում համայնք, քաղաքացիական հասարակություն, տնտեսվարող, բիզնես նաեւ մասնավոր սեկտորից եւ միասին փորձում են վերհանել համայնքում առկա խնդիրները եւ հենց իրենք էլ ներգրավում են այդ խնդիրների լուծման ուրեմն աշխատանքներում։ Սա իսկապես նոր մշակույթ է մեր համայնքային զարգացման գործընթացում։ Մարզասրահը կառուցվում է Եվրամիության ֆինանսավորմամբ ՄԱԿ-ի զարգացման ծրագրի կողմից իրականացվող տեղական դերակատարների զորեղացում հանուն զարգացման Լոռու եւ Տավուշի մարզերում ծրագրով, որի շրջանակում լիդեր մեթոդաբանությամբ այդ մարզերում ստեղծվել են 5 տեղական ակտիվ խմբեր, որոնք համատեղ իրականացրել են ավելի քան 200 դրամաշնորհային նախաձեռնություններ ուղղված գյուղատնտեսության զարգացմանը, կրթամշակութային, սպորտային կյանքի աշխուժացմանը գյուղական համայնքներում։ Երբ որ մշակվում էր Գանձոր տախի ռազմավարությունը, նրանք հռչակել էին, որ նրանք ուզում են ունենալ այնպիսի միջավայր, որտեղ սպորտը գերակա է եւ սպորտի միջոցով, ֆիթնես ծառայությունների եւ գործունեության միջոցով պատանիները, երիտասարդները, կանայք կկոփեն իրենց մարմինը եւ կամրանցնեն իրենց հոգին։ Հենց այս նախաձեռնության նպատակով էլ մենք սերտորեն համագործակցեցինք Կողբ հիմնադրամի, ինչպես նաեւ նոյեմբերյանի համայնքապետարանի հետ, որպեսզի կյանքի կոչենք այս հրաշալի նախաձեռնությունը։ Ծրագրի ղեկավարի խոսքով մարզասրահի գործունեությունից ստացվող եկամուտն ուղղվելու է Գանձոր տեղական ակտիվ խմբի կողմից նոյեմբերյան եւ Ալավերդի համայնքների 30 բնակավայրի զարգացման ծրագրերի ֆինանսավորմանը։ Կողմ բնակավայրը ամենաակտիվ բնակավայրերից մեկն է եւ իր հարևանությամբ նոյեմբերյան եւ Բերտավան բնակավայրերը համայնքի ամենամեծ բնակավայրերից են, այնտեղ գործում է Զորամասը, այնտեղ գործում է Թումո կենտրոնը եւ դա մեզ համար որպես բիզնես շատ մեծ դաշտ է ստեղծում եկամտաբեր գործունեություն ծավալելու համար։ Հետևաբար առաջին հերթին մենք այո մտածել ենք նաև որ պետք է տվյալ բիզնես ինքը եկամուտ գոյացնի, որովհետև ելի եմ կրկնում եկամուտը ուղղելու է համայնքներին։ Կողբ հիմնադրամը կվերանորոգի շենքը, իսկ ՄԱԿ-ի զարգացման ծրագրի աջակցությամբ կհամալրվի մարզագույքով։ Ամենակարևորը մարզական կենտրոնը ինքը նույնպես ժամանակի ընթացքում պետք է դառնա ինքնաբավ, բոլոր հաշվարկները կատարված են եւ ենթադրվում է, որ որոշակի ժամանակ հետո լիարժեք ինքնուրույն ինքնաֆինանսավորվող կենտրոն է դառնալու։ Գանձոր տախը մինչ այժմ ֆինանսավորել է գյուղատնտեսության, туриզմի եւ հանրային ենթակառուցվածքների բարելավման 40 ծրագիր։ Ծաղկանուշ Միրզոյան, Հովհաննես Քյուրքչյան, լուրեր։